Ողջույն բարեկամներ, եթերում Ամերիկայի Ձայնի Հայ-Ացք Ամերիկա հաղորդաշարն է, ձեզ հետ կրկին Ստելլա Գրիգորյանն է։ Մեր այսօրվա հաղորդմանը դիտեք։ Ասում են Երևանը ձմռանը, Մոսկվային է նման ամռանը Փարիզին, կարծում եմ սա վերաբերում է նաև սերունդներին, Ջոել Հիրսթ։ Վանաձորցի Մանեն և ամերիկացի փեսա Ջոնը, inΤԱՆԻՔ։ For video. Public video. Թավշյա հեղափոխությունից հետո 2 տարի աշխատելով Երևանում ամերիկյան դեսպանատանը Ջոել Հիրսթը Հայաստանի մասին գիրք է հրապարակել։ Ամերիկայի Ձայնի հետ զրույցում հեղինակը ներկայացրել է իր կյանքում ուրույն տեղ զբաղեցրած հայաստանյան փորձառությունը հայ և ամերիկացի ժողովուրդների մասին իր մտորումները։ My name is Ջոել Հիրսթ. This is Simon Hurst and Maria Hurst. Իմ անունը Ջոել Հիրսթ է, սա Սայմոն Հիրսթն է, սա էլ Մարիա Հիրսթը։ Ուզում ենք ձեզ պատմել Հայաստան կատարած մեր այցի մասին։ Աշխատում էի կոնֆլիկտային գոտիներում եւ անցման փուլում գտնվող երկրներում տեղակայված ԱՄՆ դեսպանատների հետ։ Հայաստան իմ ճամփորդությունը սկսվեց Թավշյա հեղափոխությունից հետո, երբ վարչապետ Փաշինյանի կառավարությունը անցավ իշխանության եւ փորձում էինք տեսնել, թե ինչ կարող ենք անել որպես պետություն Հայաստանում քաղաքական փոփոխությանը աջակցելու համար։ The government's very young. I mean they're Երբ 2019-ին Հայաստան ժամանեցի, նկատեցի, թե որքան նորաթուխ էր կառավարությունը, տպավորիչ էր։ They say that Yerevan is Moscow in the winter and Paris in the summer. Ասում են Երևանը ձմռանը Մոսկվային է նման, ամռանը Փարիզին։ Կարծում եմ սա վերաբերում է նաև սերունդներին։ Տարեց սերունդը հակված է դեպի հյուսիս, դեպի Մոսկվա, մինչդեռ երիտասարդ սերնդի հայացքը դեպի արևմուտք է, Փարիզ, ԱՄՆ, եւ այդ նոր քաղաքական գործիչներն էլ իրենց հերթին փորձում էին հասկանալ, թե ինչպես են ուզում վերակառուցել իրենց երկիրը։ Try to decide what a type of a country you want to build for the future. US is a place that is constantly challenging traditions and attempting. Միացյալ Նահանգները մի երկիր է, որը անընդհատ փորձում է բարելավել եւ փոխել ավանդույթները, այդպես է եղել սերունդներ շարունակ։ Մեր հասարակությունն ավելի նոր է, չունի դարավոր անցյալ, որի վրա կարող է հիմնվել, եւ այն բաղկացած է աշխարհի տարբեր անկյուններից եկած մարդկանցից։ Երբ նոր էինք ժամանել Հայաստան, տեսանելի էր սերունդների միջև գոյություն ունեցող տարաձայնությունը, թե ինչը պետք է պահպանվի անցյալից եւ ինչպես նայել առաջ եւ կերտել նորը։ Տեխնոլոգիական ոլորտի աշխարհի լավագույն մասնագետներ ու առաջատար ընկերություններ կան Հայաստանում։ Նրանք փորձում են թվայնացնել կառավարման համակարգը Էստոնիայի նմանությամբ, ու միևնույն ժամանակ կան եկեղեցիներ, որոնք 1700 տարեկան են։ Խորհրդային միության փլուզումից հետո հասարակությունը փորձեց գոյատևել իրեն ծանոթ համակարգի բացակայության պայմաններում, մինչդեռ նոր սերունդը փորձում է հեռանալ խորհրդային ձախողված համակարգից եւ ստեղծել նորը։ An Armenian that is responsive to the desires of the future and what that's going to look like, and especially because Armenia is in such a challenging geographic area. Շատ դժվար է այդ անել, պատճառը աշխարհաքաղաքական իրավիճակն է։ ԱՄՆ-ում օրինակ չունենք այսպես կոչված վատ հարևան երկրներ։ Կարծես կղզի լինենք, ուր կարող ենք զարգանալ, մինչդեռ Հայաստանի հարևաններն են Թուրքիան, Ադրբեջանը, Իրանը իր բարդ ռեժիմով, Ռուսաստանը, որը միշտ միայն իր շահերի մասին է մտածում, Հայաստանը անցյալում նույնպես շրջապատված է եղել անհաջող հարևաններով եւ կարողացել է պահպանել իր լեզուն, կրոնը, ավանդույթներն ու մշակույթը։ Հայաստանում շատ բան կա սովորելու անցյալից, իսկ օրինակ ամերիկացիները շատ չեն նայում անցյալին ու նոր մի միտում կա, թե անցյալը ճիշտ չէր եւ պետք է միայն ապագային նայենք։ Հայաստանը ցույց է տալիս, որ անհրաժեշտ է պահպանել անցյալը, քանի որ այն ցույց է տալիս, թե ով ենք մենք։ Armenia surprises you in that my experiences was and I Մենք Հայաստան տեղափոխվեցինք Արևմտյան Աֆրիկայում 6 տարի անցկացնելուց հետո, ուր իրավիճակը շատ բարդ էր, այնտեղ ապրելը դժվար էր, ամենուր աղքատություն էր, իսկ տեղի հակամարտություններն ավելի լուրջ էին։ Տարբերությունը դարերից եկած ժառանգություն ունեցող Հայաստանի հետ հսկայական էր։ one built off of the other, and every time you sort of pull one layer aside, there's another layer. We went to an old cave down by Areni, the winery. Գնացինք Արենիի քարանձավ, որ ավելի քան 5500 տարեկան է։ Տեսնելով հին կարասները բացահայտում ես երկրի հնությունը։ Հետաքրքիր էր տեսնել երկրի պատմության շերտերը։ And it's just sort of remarkable to see all of those different layers of history. Every winter, well, almost every winter, like we would go up to a ski resort. Ինձ դուր էր գալիս ծաղկածոր գնալ եւ դահուկ քշել, հետո գնում եւ խորոված էինք ուտում։ Ski down this one mountain. One time I went to the highest point and skied down from there. It was good. Do you remember what it was called? No. Zakazor. Oh yeah, that. Did you guys have hash? Hosh? We tried hash. What was that again?
All right, that was enough. Yeah. Seriously, somebody tell me. It's that soup that's basically melted down cartilage and then you put all sorts of crunchy bread into it. As amazing as Armenian food is. Որքան էլ որ հայկական խոհանոցը հիասքանչ է, այնուամենայնիվ խաշը մեզ այնքան էլ դուր չեկավ։ Yeah, it was yeah. Uh-huh. You gotta now tell me the top of the list so we can kind of cover that up. The top of the list was so it's also back. Ինձ դուր է գալիս, որ Հայաստանում կարելի է հանդիպել նաև տարբեր ազգերի խոհանոցների։ Օրինակ կային ռուսական կերակուրներ, բորշ կամ պելմենները, մերձավոր արևելյան ուտեստներ, դոլման, քյուֆտան եւ այլն։ At the same time, you have the other side, which is sort of the more Middle Eastern, the more. I wrote a book. I've written so every. ԱՄՆ-ից դուրս բնակվել եմ շատ տարիներ եւ ամեն երկիր այցելելուց հետո գիրք եմ գրել։ Առաջին անգամ գիրք գրեցի Վենեսուելայում ապրելուց հետո։ Վենեսուելայի ապստամբության մասին 2 գիրք գրեցի։ This one is a book about Armenia. Այս մեկը Հայաստանի մասին է։ Ինձ համար միջոց էր ցույց տալու, թե ինչն եմ ամենից շատ գնահատել, ինչ եմ սովորել, շատ բան սովորեցի մարդկանց հետ զրուցելից, ինչպես նաև հայկական 1920-30-ական թվականների գրականությունը թերթելիս մի ժամանակ, երբ այն ծաղկում էր։ Հայաստանում խորհրդային երկաթե վարակույրի հետևում ստեղծագործում էին տաղանդավոր գրողներ։ Armenia's literary tradition. So I started reading as many of those I could find in English, and they're hard to find in English. Սկսեցի հայ ստեղծագործողների գրքեր որոնել անգլերենով եւ ընթերցել։ Գտա Չարենցի, Գուրգեն Մահարու, Աքսել Բակունցի որոշ պատմություններ եւ սկսեցի կարդալ խորհրդային Հայաստանի մասին նրանց աչքերով։ Գիրքը գրողի մասին է, ով բնակվել է Հայաստանում, ասենք Բրեժնևի տարիներին եւ փորձում է մահից առաջ Հայաստանի մասին պատմող իր գիրքը գրել։ This is the story about how he tries to do that. I want everybody to read this because people, before I went to Armenia, I had heard of Armenia. Կուզեի բոլորն այս գիրքը ընթերցեն, շատ եմ ճամփորդել, բայց նույնիսկ ես նախքան Հայաստան մեկնելը Երևանի մասին չէի լսել։ Պարզապես գիտեի, որ Հայաստան անունով երկիր կա։ Կուզեի բոլորը կարդան գիրքը եւ գիտենան Հայաստանի մասին։ Գիտեմ, հայկական սփյուռքը ամենուր է։ Այս գիրքը նրանց հայրենիքի մասին է իմ աչքերով։ Կուզեի կարդան այն եւ հպարտանան իրենց հայրենիքով։ Սա նաեւ իմ շնորհակալությունն է Հայաստանին եւ հայ ժողովրդին։ To a certain extent, a thank you note to the Armenian country and the nation and the people. And I spent 2 years of my life there, and they were the best years. Այնտեղ եմ ապրել 2 տարի եւ կարող եմ ասել, որ դրանք իմ կյանքի լավագույն տարիներն էին։ Սա իմ շնորհակալությունն է այն բանի համար, որ թույլ տվեցին ներկայացնել երկար պատմության մի փոքրիկ էջ։ It was my thank you note for having let me share in a very small chapter of a very long history. At Miadzin Museum, in the second room, you will find a painting of Komitas, the composer. And exactly. And so I liked that painting, and so I tracked down the painter, and his name is Michael Harutyunyan. And I went over to, and I contacted him, and I said, listen, I need to have a Christmas present for my wife, and it needs to be a painting, because we have paintings from Simon, from Mali, from Nigeria downstairs, and this is the Armenia. And so he graciously accepted to do a portrait. He is Armenia's most promising young future painter. So he's very young. He's about 25 or 26. And he does amazing work. Nice. Very good one, Simon. And he's got the cap too. Հետևեք Ամերիկայի Ձայնին տարածաշրջանային եւ միջազգային լրատվության համար։ Հայաստանի տեղն ու դերը աշխարհում մեր նոր տեղորոշում շարքում։ Ծանոթացեք ամերիկյան ընտանիքների նիստուկացին ինտանիքով։ Բացահայտեք ամերիկյան կենսակերպնողները Next Stop Vlog-ում։ Ոգեշնչող պատմություններ եւ կանանց խնդիրներ մի կնոջ պատմություն շարքում։ Իսկ ԱՄՆ-ի խոշորագույն քաղաքներից ամերիկահայերի մասին են պատմում մեր թղթակիցները։ Ամփոփեք շաբաթը Հայ-Ացք Ամերիկա հաղորդաշարով Armenia TV-ի եթերում։ Վանաձորցի Մանեի եւ ամերիկացի Ջոնի սիրո պատմությունը սկսվել է Մանեի հայրենի քաղաքում, ուր Ջոնը գնացել էր որպես ամերիկյան խաղաղության կորպուսի կամավոր։ Հայ ընտանիքի համար ամերիկացի երիտասարդը կարճ ժամանակ անց դարձավ փեսա Ջոն։ Այսօր 3 երեխաների հետ նրանք ապրում են Վաշինգտոնում։ Ես վերջաբաններից լավ չեմ, ես ընթացիկ խոսքից եմ։ Ճիշտ եմ ասում։ Ճիշտ, դու միշտ ճիշտ ես ասում։ Ճիշտ։ Հիմա էլ երազում են, որ այն ժամանակները լիներ, որ ձեներս չէր լսվում։ Հասա բառը տատիկ ջան։
Tati. Zankach. Bonses. Sabatanum. Huh? Apahovgalinen. Apahovgalinen. Ayo. Umhetgenatselen. No smoking or drinking? No. You should say no. Աղջիկների դեպքում անունից զգացվում է, որ իրանք հայ են, հայ են, բայց տղայինը եթե Ադամ Քրեյգ լիներ, չէր զգացվելու, շատ կարևոր էր ինձ համար, որ երկուսիս համար, երկուսս էլ մտածում ենք, որ Մանուկյանը պիտի պահպանվի. So they've definitely grown up Armenian. I think that's really important. I'm really appreciative of the Armenian history, and I think it's great that they have those roots. Now, of course, I try to teach them a lot from my family's history and culture, Irish and Spanish, and then American. Ay Shushan. For me, it was a little bit easier because I was a Peace Corps volunteer, so there was a whole structure to take care of us. And then when I moved to Vanadzor, she didn't speak English, but I immediately fell in love with her, and I kept on asking him, who is that? Who is that person? Who is that person? And he told me she worked in the art store, so I went with my dictionary. And I pretended I needed to get art lessons because I knew she had studied art, and I'd asked her with my dictionary, and I spoke, basic Armenian, very basic Armenian at this point, but that's how I got around. I used my dictionary. Հետո ծանոթացավ իմ ընտանիքի հետ, իրան անմիջապես շատ սիրեցին։ Ջոնը գալիս է Միացյալ Նահանգներ, առաջին արձակուրդին, հետո վերադառնում է մի 2 շաբաթ հետո, իր ծննդյան օրն էր, դրա համար էր եկել Միացյալ Նահանգներ, վերադառնում է, ու ես ինչ որ զգում եմ լարված է այստեղ, այն սառնա, բան ասում, հա, երևի ավարտում ենք հարաբերությունները, չգիտեմ, ինչ որ բան ճիշտ չի ստեղ։ Մի օր երեկոյան տանն ենք, Ջոնը եկավ մեր տուն, շատ նորմալ բան է, ճաշի էր եկել, մաման ինչ-որ թխվածք էր սարքում, նստեցինք, խոսում ենք, մեկ էլ պապաս ասեց, Ջոնն էր եկել այսօր իմ աշխատանքի տեղը, մտածում եմ Ջոնը ինչի պիտի գնար իր աշխատանքի տեղը, այս պահին Ջոնը վեր կացավ աթոռից ու գնաց դեպի դուրս։ Ես մտածում եմ, ասում եմ, ոնց, Ջոնը ինձնից ուզում է բաժանվի, առաջինը պապայից ուզա բաժանվել, ինչ է կատարվում սա, բայց գնաց միջանցքից, բաճկոնի գրպանից հանեց, բերեցեց փոքրիկ ինչ-որ տուփ ու ասեց, «Էս քեզ»։ Բացեցի։ Because I didn't understand, because my Armenian wasn't good enough to speak quickly. I had gone to her father's office earlier to explain that I wanted to propose, and then I was, in an American fashion, or I thought it was universal, but I was going to say, I will go to Yerevan, I got a plan, and I'm going to propose, can I have your permission, as her father. But he didn't understand a word of that, and said, come over for dinner. And I said, okay, maybe once, I had just assumed we'd talk about it after dinner. So I go over for dinner, and again, I'm waiting for maybe they'll go fix coffee, and me and he will talk or go for a walk. But he goes to tell Mane that I came to propose, and so before he ruined it and told her, I went to go grab the ring, so at least I could tell her that I was proposing and not her father. So that was the. Ես չէի թարգմանել պապայի ու Ջոնի մեջ այդ առաջարկության արարողությունը շփոթվել էին։ Ջոնը որոշել էր, որ Երևանում պիտի ինձ առաջարկություն անի։ Yeah, well, where else? Fancy restaurant, city lights.
Բայց ջոն 20-ամյակը մոտենում է, միգուցե 20-ամյակին տենց։ Հա? Don't ruin the surprise. I'll plan it with your father. Պապատ կգժվի սենց տեսնի։ Ոչինչ։ Ես եմ Ամռանը։ ամռանը։ Ջոնը առաջի անգամ ինձ տարել էր ծանոթացնելու Սիսյան ընտանիքի հետ։ Տատիկը չէր հավանել իհարկե։ Հոս տատիկը, Սյունեցի տատիկը։ Շատ նիհար է, տատիկը վերցրեց, սենց ինչ որ բան արեց, բան ասեց այդ բարբարով, ձեռքը ցեն կոմկուցեց։ Ասում եմ, ինչ տեղի ունեցավ, հետո բանից բարձրաց, ասել էր պիլակը պարակա, զայրեխա չի կարա ունենա։ Չէր հավանում, երկրորդ անգամ գնացել էինք հարսանիքի հրավիրելու, ասեց չամուսնացած ես, ինչ եք դուք լորուց Սիսյանից լորի ինչ կա, հաջորդ անգամ գնացել էինք հաջողություն անելու, մի տարի ամուսնացած էինք, բալիկ չկար, տատիկը ասեց բանու գործի տանումն ինչա, որ երեխա դեռ չկա, էլի չէր հավանում, դրանից հաջորդ անգամ որ գնացինք, ամառվա վերջ էր, մենք Միացյալ Նահանգներից էինք արդեն գնում, մեր տղան երկուսն էլ ծնված էին, բայց Ադամին էինք տարել հետներս, այսինքն Ադամը ամբողջ ամառը անց էր կացրել Հայաստանում, արդեն շատ լավ հայերեն էր խոսում, լորվա բարբարով գնացինք, տատիկը ինձ սիրել էր արդեն, կենացներ էր ասում ինձ համար, քիչ երեխա եմ ունեցել տղայա, քիչ տղայա հայերեն ա խոսում, այսինքն վերջապես ես տատիկի սիրտը նվաճեցի։ I don't cook as much as Mane does. Ոչ as much, honey. Ever. Բայց դու օգնում ես խոհանոցը Ever is a մաքրելուն։ strong word. I do the dishes, of course, and I help, but I'm not a good cook. Հա, խոհանոցը մաքրում է Ջոնը ու Պուճուրի հետ իհարկե օգնում են, բոլորն են օգնում, բայց դա օգնություն չի, որովհետև մենք պուճուրին իրարից խլում ենք։ Հələ տեսնեմ։ Չկա, ոչ մի բան չկա։ My love is real. Oh, thank you. Yeah. Երեք երեխամ ասեմ։ It's real. No, you got a mosquito on. Սումաղը ոտից խփում էր, հա, բա իրական սեր չի, մոծակներին վրայցս քշում է։ Հա, Ջոնը որ ասեց մածունը։ Չէ, կատը սևը։ Կատ չսև, մածունն ասել։ Այս սենց տեսի մի մենք կվիճենք կատն ասել, թե մածունը։ Մածունն ասել, բա։ We learned got. Դուք սխալ եք զոր։ That's what they taught us. Մածունը սևա, դու որ ասես մածունը սևա։ We watched the video, got the seva. It was about the Պիտի պարզել այդ հարցը։ yeah. Բայց դու եթե ասում ես կաթը, ուրեմն կաթն ասել։ Ուրեմն դու ասում ես սևա։ Հա։ Բա։ Որոշեք։ Բա։ No, Mani would never agree with me just because I said it. That's for sure. But I would never want her to. That would, yeah. I would never want anyone to agree with me just because I said so. Ուրեմն իդեալական միություն է, որովհետև ես կսկսեմ research անել, թե ինչի դա ճիշտ չի։ Վերջացնում ենք այն պայմանով, որ 20 տարուց նորից հանդիպելու ենք, այդ 40-ամյակը նույն թիմով հավաքվում ենք։ Maybe with Mozart. Հայ, դու պիտի նկարես։ Մենք ուրիշ ռեժիսոր, օպերատոր չունենք։ Video. For video. Public video.
Բարեկամներ, մեր կայքեջում և սոցիալական ցանցերի էջերում կարող եք նաև հետևել Ամերիկայի ձայնի նոր նախագծին Next Stop վիդեոբլոգին։ Բլոգի շրջանակներում Անուշ Հակոբյանի հետ կարող եք բացահայտել ամերիկյան կենսակերպն ու գույները, շրջելով տարբեր հետաքրքրաշարժ վայրերով։ Բարև բոլորին, ձեզ հետ Անուշն է։ Այսօր միասին եկել ենք Նյու Յորք։ Մենք հիմա գտնվում ենք Ամերիկայի ամենահին համալսարաններից մեկում։ Հիմա մենք ուշանում ենք դասի։ Մենք հիմա Թեյլորի հետ ենք։ Բարև ձեզ։ Տեսա, տեսնել եմ Արարատը Երևանից, Կասկադից եւ ես ասացի, magnifico։ Stay tuned։ Բացահայտեք ամերիկյան կենսակերպն ու գույները Next Stop vlog-ում։ Բարեկամներ, այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։ Խաղաղություն եւ սեր ձեզ։ Ցտեսություն։